Հայրս է։ Քաղաքում առաջին VAZ 24-ը ունեցել է նա։ Չնայած մոռացել էի, դա մեր պապաների ամենամեծ սուտն է։ Հենց հիմա ապացուցեմ։ Պապ, Հա, քաղաքում առաջին Վոլգան ումն ա եղել։ առաջին Վոլգան ես ու Կենտկոմի քարտուղարն ենք բերել Հայաստան։ Վերջում պարզվեց, որ պապան ուղղակի Կենտկոմի քարտուղարի վարորդն ա եղել։ Արես, էլի չես փոխվել։ Գնա փոխվելու շուտ արա։ Կոֆե կխմես։ Հա, ինձ մի հատ կապուչինո։ Ծանոթացեք, Նատալյան է։ Ես նրան Նատա եմ ասում։ Նատան իմ հարսն է, ես նրա տեքրը։ Նատան իմ քույրն է, ես նրա եղբայրը։ Եվ ով չի ուզում Նատայի լավը, իհարկե նրա կիսուրն ու տալը։ Բալ ես։ Էս մինչև հիմա պատրաստ չես։ Ինչպես հասկացաք, մայրս է։ Մի ոսկի կին, մի հրաշք անձնավորություն։ Բառեր չեմ գտնում նկարագրելու, թե ինքը ինչպիսի հոգատար ու նվիրված մայր է, բայց միաժամանակ ստատիստիկ կիսուր։ Սուրիկն է, ավագ եղբայրս, Նատայի ամուսինը։ Փոքր ժամանակ 8 ժամ մնացել է վերելակի մեջ, դրանից հետո շատ քիչ է խոսում։ Սուրիկը այնքան քիչ է խոսում, որ մեկ-մեկ ինձ թվում է Ատամ Հատիկին անջատած միկրոֆոն ա քաշել։ Ա, մոռացա ասեմ, Սուրիկին խստիվ արգելվում է խմել։ Բալ ես։ Մի րոպե։ Մարդ կիսուր լիներ, տենար հարսը փռշտում ա, բերեր տղու քթին վազելին քսեր։ Չմաքրես։ Մեռավ մոր տնից վիրուս բերելով։ Հա ջան։ Կյանքս խնդրում եմ, էլի այդ սառոճկած շալվարի տակից հանի։ Սառոշկա է էլի։ Հա, հանի։ Մամա, Շուշանիկը ինչ եղավ, մեյքափս մնաց։ Մի նկարի։ Ծանոթացեք, քույրս է, Շողակաթը։ Շողակաթի մասին շատ բան չունեմ ասելու։ Եթե տունը մնացած տալ ունեք, ուրեմն պատկերացրեք, Շողակաթը հենց այդ տալն է։ Ես քեզ ասեցի մի նկարի։ Այս տանը բոլորով ապրում ենք մի քանի տարի։ Մեկը բամբասկոտ, մեկը չար, իսկ մյուսը բարի։ Բոլորը ձևական պահում ենք լավ տրամադրություն, բայց մեկս մյուսի վրա փնտրում ենք թերություն։ Ախր էս մարդը մեկը, ձեռքը մեր տան ղեկը, բարդ ա մեկը, մեր իշխանություն։ Մարդ ա մեկը, լրիվ հին ա մեկը, հարս ա մեկը, մեզ համբերություն։ Մարդ ա մեկը, անջատած ա խելքը, դարդ ա մեկը, իրար ա խառնում։ Մարդ ա մեկը, խորամանկ ա մեկը, մարդ ա մեկը, այ քեզ պատմություն։ Մարդ ա մեկը։ Յա, պապ, էս խե՞ս բաղնիքից էս ծերից ծեր հագնված դուրս եկել, հո դու թազա հարս չես։ Այ տղա, ես քեզ չասի գնա փոխվի։ Գիտես էլ այսօր քրոջդ խոսք կապնա։ Լնկայինը վերես նորմալ գնա։ Սիրելի ժողովուրդ, բարև։ Ես Հայկն եմ։ Համացանցում ով ինձ ճանաչում ա, գիտի ում ու ինչի դեմ եմ պայքարում։ Իսկ ով չի ճանաչում, ասեմ։ Ես պայքարում եմ նրա համար, որ բոլոր հարսները ապրեն առանձին։ Չէ՞ որ կյանքում կնոջ համար կա երեք ուրախալի բան։ Դա առաջինը իր ծնունդն ա, երկրորդը զավակի ծնունդն ա, իսկ երրորդը առանց լիֆ տան մեջ քայլելը։ Հələ մի հատ նայ, մի հատ ընդ նայ, մի հատ ընդ նայ։ Արա մարդ կա, տղեն աշխարհի չեմպիոն ա, օլիմպիական չեմպիոն ա, իմ տղեն, հələ իմ տղեն նայ, արա, սապսարակ։ Ոյ, եղբայր։ Մարդ ա մեկը։ Արի, Շուշան ջան։ Բարև ձեզ։ Յա։ Բարև Շուշանիկ ջան։ Ո՞նց ես։ Լավ եմ, Սամվել ձեզա, դուք ո՞նց եք։ Լավ եմ, բալես, լավ։ Հա, լսի։ Էն հորդ Օփելի հետ էն ի՞նչ էր եղել։ Ես իմ Սամվել ձյաձյա, մի հատ գեղցի համբալ իր էլեկտրական ավտով հետևից սկսել էր։ Արի, Շուշ ջան, շողը ստեղ ա։ Մթամ էդ ինչ հարցեր ես տալիս։ Բա համբալս ո՞րն ա։ Ամուսին ջան, մերսի։ Աչքդ էլ լույս։ Քոնն էլ, քոնն էլ, ոնց որ սենյակ ունենալու օրերը մոտենում ա, հա։ Սենյակը հեչ։ Ես գոնե կիմանամ կռավատին քնելու ինչ բան է։ Արա, դու էլ հերիք ա, էշ էշ խոսած։ Եկա տղա ես, գնա քեզ տուն ա։ Մենք էս ենք կարացել, էս ենք անում։ Կարևոր քնելու տեղ ունեմ, որ դրա։ Քո մեյքափն էլ ա, Շուշենան էլ ա։ Էդ էլ մնացել պակաս։ Ես հեսա գնում եմ սալոն, մազերս էլ մեյքափս էլ անեմ։ Անիմաստ փող ծախսելու համար մեկ եք։ Շատ ուշադրություն մի տա։ Օ, բռնեց։ Վիզը թող։ Ես գնամ իշաոտնուկները բերեմ։ Հա, բարե։ Սուր կյանքս, խնդրում եմ, էլի այդ սառոճկան շալվարի տակ մի դիր։ Սառոշկա է, էլի։ Սուր ջան, մեկ էլ հետը դիզայներ բեր, թող այդ իշաոտնուկները զարդարի։ Հայկ, խնամիների մոտ մի բառ չխոսես։ Մամ ջան, իսկ չեմ կարա ես քո էպիսոդին մի երկու ստրոշկա ասեմ։ Տղա ջան, ես էլ եմ կիսուր։ Դուրդ կգա մեկը մորդ նեղացնի։ Մամ ջան, դու պարապած ես։ Ես քեզ կարգին կիսուր եմ սարքելու։ Մի ծիծաղացրեք էլի, եք խնդրում եմ։ Այ թողեք գնամ պատրաստեմ, այս ինչ ուրախ օր է այսօր, տալս նշանվում է։ Լավ կլիներ քուրդ էլ նշանվեր։ Գնաց, գնաց։ Չընկճվես, գնաց։ Մտի։ Բալես մամայդ կբարևես։ Սիրուն եմ ժողովուրդ։ Լա։ Ա, բալես։ Դե կարևորը լավ մարդ ես։ 25 տարվա մեջ մի անգամ քրոջդ կոմպլիմենտ չարեցիր։ Արդեն 25 տարեկանում նշանվելը նույն բանն է, ոնց որ սաղ ընկերուհիներդ գնան Մալդիվներ հանգստանալու, դու դասարանիդ երեխեքով գնաս Օշական։ Հերիք ա էշ էշ խոսաս։ Ավելի լավ է իջի Սիրանի խանութեն ջրեղենը բեր։ Արի ստեղ։ Էս էլ եկար սոտվից կմուծես, հա։ Եղջի լավ համբերի, կամուստանաս հանգիստ կուտես կչաղանա։ Ատմարտինային ուժը չի չաղացնում, նիհարացնում ա եղավ։ Այս էլ դառավ դիետոլոգ։ Խոսքս հիշի, 25-ում ամուսնանալու ես, 32-ում գալու ես, ասես լավ ես էի էշ, բա դուք։ Շողս 25-ում ամուսնանալու ա, 32-ում էլ երեխեքի հետ գալու ա մեր արզնու դաչեն։ Հերդ էլ երեխեքին վզին դրած վազելու ա էս սարից էն ձորը, էն ձորից էս սարը։ Եղավ։ Ես այդքան առողջություն չունեմ։ Արա գնա սոտվին մուտի։ Գնա սոտվին մուտի։ Հասկացա։ Փորը ներս քաշում մի քիչ, սենց արա։ Ահա, այսպես, լավ։ Հայկ ջան, մենք արագ բարձրանանք իններորդը, հետո դու կիջնես առաջին հարկ։ Գնում ենք Սիլվայի հետ կոֆե խմենք։ Խեղճ Սիլվան ամբողջ օրը չորս պատի մեջ մենակ նստած ա։ Սիլվան էլ հես տենում ա, տղեն ու հարսը գնացել են հանգստանալու, նոր ա հիշում, որ չորս պատի մեջ սաղ օրը նստած ա։ Էս ի՞նչ ես ասում։ Ինչի Սիլվայի նման կեսուր կա՞։ Նույնիսկ թոռան անունը Սիլվա չդրեց։ Որտեւ թոռը տղա է։ Այ տղա, չես գալի։ Չէ, մերսի, ես ոտով կիջնեմ։ Բալես, որ նշանվես, վաղը մյուս օրը ամուսնանաս, միշտ հիշի։ Տղամարդը սիրում ա, որ կինը իրանից շուտ ա արթնանում ու միշտ կոկիկ ա լինում։ Վեճերի ժամանակ էլ մորդ կհիշես։ Հերդ երբ վրես խոսում ա, ես միշտ մի պահ լռում եմ։ Ամուսնուդ վրա հանկարծ ձայն չբարձրացնես։ Կայան կուլտուրա։ Քոռես այ տղա, ձեռը տա։ Խելք եք թողել, խելք եք թողել։ Թե ասա էս նեղ մաջալին պուլտն ինչ ես անում։ Աղջի, ուզում եմ միրի ժիվոտիխ մի ասա, որ խնամիները տնան ինչ կուլտուրական մարդիկ են։ Էս տունը առավոտից իրիկով միրի ժիվոտնիխ ա, համ էլ կուլտուրական մարդը էդքան չի հայհոյի։ Որովհետև հայհոյցնում եք։ Այ սենց բալես, ամուսնուդ երբեք չհակաճառես, ինչ ասում ա մորդ պես լուռ գցի ներս, այստեղ։ Տղամարդը ստեղ ասում ա, անդե մոռանում ա։ Ու ամենակարևորը, իսկական հարսի պակրիվալին ուղիղ ժամը 7-ին վագրը պետք ա սիրուն պառկած լինի։ Փորը ներս քաշի։ Սիլվան տա։ Պապան ասեց ջրեղենի փողը տված ա, եկել եմ տանը։ Տված չի, գրած ա։ Սիրան տա, բայց այդ ջրեղենը ժամկետանց ա, չէ՞։ Ուղղակի խնամիներն են գալու։ Ահա, ժամկետանց ասեցիր, հիշեցի, Սուրիկը ոնց ա։ Էս երկու օր ա չի երևում։ Սուրիկի ծովա գլուխ անում, ոնց որ 30 տարվա կեսրար լինի։ Պատկերը կա, զվուկը չէ։ Բայց չունենամ ես։ Էս ի վրա են ծիծաղ։ Չէ, չստերիդ։ Ոյ, ոյ, ոյ։ Ասա։ Աղջի Շողո, Էս աչքիս խառնել եմ, իմ չստերի փոխարեն քո ռոզվի չստերն եմ հագել։ Որը, էն խոզուկովը։ Հա։ Էդ իմը չի, պապայինն ա։ Տուր էլի սիրան, տա տուր գնամ։ Այ, Հայկ, Հայկ։ Էս ինչ ես բերել։ Վայ Աստված իմ, էս ինչ հին եք դուք։ Կամաց։ Հեսա պապատ գալու ասի 12 տարվա ռեմոնտս փչացրիք։ 12 չէ, 13։ Ժանեթ հորքուրին ճամփեցինք Լեհաստան, եկանք տուն ու սկսանք։ Ես ու Հայկն էինք անում, պապն է պռարաբն էր։ Արա, սանձերը լիֆտ չէր մտնում։ Վայ Աստված իմ։ Մարդը մեկը։ Ժորժ ջան, ինձ մի հատ ձևը կասեք, ասենք այդ մարդիկ եկան նստան սեղանին ու ասեցին, պարոն Սամվել, մենք եկել ենք ձեր աղջկան ուզելու։ Ես այդ պահին ինչ եմ ասելու։ Դե պետք է ասես, ես ձեր ուղեղի վրա եմ զարմանում։ Ամբողջ համացանցը քո գրած էշությունների վրա է զարմանում։ Է, քուր ախպեր, էնքան եք իրար կարոտելու, էնքան եք երանի տալու էս օրերին։ Այ քրոջս ջանին մեռնեմ, կարոտեցի։ Տան անվանափոխության հարցով զբաղվի, 50%-ը մինչև հիմա քրոջդ անունով ա։ Մի օր մի փորձակ բերելու ես գլխներիս։ Ինչ։ Բա չգիտեիր։ Բա տան 50%-ը Ժանեթ հորքուրի անունով ա։ Սուս, հոգուս քարն ա, մարդ էլ 30 տարվա մեջ չկարողանա տները անվանափոխի։ Մինչև այդ թղթի հարցը չլուծվի, ես հանգիստ գլուխս բարձին դնողը չեմ։ Լավ է քարոզում ես։ Ինչ։ Ասեք, այդ մարդիկ հեսա գալու են։ Էլի գնացեք փոխվեք, խայտառակի գնալու, գնացեք, գնացեք։ Քոռ ես, փոխվել եմ։ Էդ քեզ չի վերաբերվում։ Էս մանր մուրըներին է վերաբերվում։ Գնացեք, հա, հա։ Սրանց հագածը նայի, սրանց լավն ա շորը։ Արա, հիմի ուտելու ժամանակ, ահա։ Քեզ ասեցի գնա փոխվի։ Ես փոխված եմ։ Որ փոխված ես քոնետ սառուցկեն դի շլվարիդ մեջ։ Աթենք, երևի թողենք ես տնից գաղթենք։ Մարդը մեկը։ Ես պապուս ֆորմով եմ դիմավորելու հյուրերին։ Մի հատ օղոմածի քորը շորը հանի տալ կախի։ Այ տղա, դե էս օրով հորս ներվերը մի քայքայ, էլի։ Վայ, Սևակի զանգն ա։ Բալես, մեռնեմ սիրուն պատկերիդ։ Գայուշ ես։ Ժողովուրդ լսվում ա։ Նիհարել ես, բալես։ Նիհարել ա, երեխեն։ Չէ, հալը տուր։ Բալես, այսօր քրոջս խոսքապն ա։ Շոկատ լարի։ Լայ ոնց ա մեծացել, լայ ոնց ա մեծացել։ Սևակն է, միջնեկ եղբայրս, ով գցել է մի շարք մարդկանց և այժմ նույն գործողությունները կատարում է Ռուսաստանի Դաշնությունում։ Նույնիսկ էս վերջերս բոլորին համոզել էր, որ ինքը Վլադիմիր Պուտինի ոճաբանն ա։ Մի խոսքով, գցելու ու խաբելու աշխարհի չեմպիոն։ Մեռնեմ արևիդ, ե՞րբ ես գալու։ Մամ ջան, դե գիտես, Ռուբլյովսկու տան ռեմոնտով եմ։ Էս երկու օրը կահույքն էլ տեղավորեմ ու գամ։ Հա, բալես, գործերդ պրծի ու արի, էլի օրեր ենք հաշվում, ցավդ տանեմ։ Դե լավ եղեք, ընտանիք ջան, սաղիդ գրկում եմ, շողոս, թուշդ պաչում եմ։ Սպեր։ Սուրո 07-ից ռադիատորն էլ առել եմ։ Ապրես։ Էս ինչ սիրուն եք դասավորվել։ Ոնց որ Սոֆի Դևոյանի մեծարման երեկոյի հյուրերը լինեք։ Պապա, հումորներդ հյուրերի մոտ չանես, եղավ։ Հա դե, մոռացել էինք, զարգացած մարդիկ են։ Տիեզերք։ Շոկատ, մի հատ անցա սենյակ։ Խի։ Կասեմ կգաս։ Վայ, կարող գիտես Կորոլևսկի պուձել եմ, պապա։ Լսի, աղջիկ ջան, սի ադաթավոր ընտանիք ա, ու բոլոր կանոնները պիտի պահպանվի, եղավ։ Պապ, Ասա։ կարող ա ասես կժով ջուր հետը վերցնի, որ բերի տա կեսրարին։ Շոզում ես վրես։ Էս իշավոտնուկները ժամուինին պտի տանեմ։ Հա, Սուրս, խնամիների մոտ էլ բարձր կասես, որ լավ լսվի, չմոռանաս։ Ա, խնամի ասեցիք, հիշեցի։ Էս այդ խնամիները որ գան, ես հանկարծ պահի տակ հասկանամ, որ դրանք ինչ որ բան նիտո են անում, այս սառոշկից վերևի կոճակը կարձակեմ։ Հենց արձակեցի, սկսում եք զղկել։ Լավ։ Ինչի՞ պիտի շտոտը նիտո անեն, նորմալ կրթված բժիշկների ընտանիք ա։ Հա։ Դրանց պես անասնաբույժ կա սրա համար։ Պապ ջան, գինեկոլոգներ են։ Ժանեթ հորքուրին կարաս ասես գա հելնի կռեսլո։ Ալո։ Դու էլ լսի։ Չբռնես հյուրերի բաժակները, սես ծերիստես ծերիլ գարդա հյուր լսնես։ Եղավ, մի քիչ տնտեսող։ Լավ։ Վահ, իսկ իմ անունը տենց լավ չես հիշում։ Սուրո, սրանից հետո ոչ մեկի սոկը չլցնես, լավ։ Թող ով իրան ինչքան ուզում է լցնի, եղավ։ Ես գնացի փոխվեմ։ Լավ, էլի, այ երեխեք, Հերա, մի բան ասեց էլի։ Խնամիներն են, Սամվել, դուռը բաց։ Հա, ես կբացեմ։ Այդ սառոշկետ մեջը դիր։ Սառոշկա է։ Ալո։ Հոպա ջան, որ խնդրեմ դուռը չես բացի։ Չէ, չեմ բացի։ Բայց դամաֆոնն ինչի համար եմ դրել, որ քնում ախմախների դեմ դուռ բացեմ։ Փախլավի տղեն է, հոպար։ Եա, վայ ցավը տանեմ։ Էն իմ կուրսեցի քյավառցի փախլավի տղեն ես։ Չէ, նշանդրեքի փախլավեն եմ բերել։ Ա, լավ, արի։ Այ տղա ջան, դուռը բացել եմ։ Հեսա խնամիներս են գալու։ Կարող ես դամաֆոնի հետ այնքան խաղաս փչացնես, այդ մարդիկ գան դուրսը մնան։ Սամվել ջան, խնամիներդ եկել են, աչքներս լույս լինի։ Եա, բարով եք եկել, ոտներդ խերով լինի։ Խերով ա, խերով։ Կարևորը երեխեքը իրար հասկանան։ Այդ հասկանան էլ ա մեզնից կախված։ Մենք որպես ծնող պարտավոր ենք։ Այ տղա, կոճակը սեղմի, ներս գան այդ մարդիկ, խայտառակ եղանք։ Հա, եկեք, Արևիկ ջան, բարձրացեք, բարձրացեք վերև։ Աստղիկ, Սամվել ջան, Աստղիկ։ Ինչ որ է։ Ես պիտի խոսեի էլի։ Տղամարդը ես եմ։ Լավ, ինչ տարբերություն։ Խոնակ հերը խոսամ, մերն ա խոսում։ Հանգիստ, հանգիստ, Սամվել ջան, քո երեխեն էդ տղուն սիրում ա։ Ծնողները երկրորդական են։ Այսինքն։ Շողակաթ, աչքից մնացիր տանը։ Ինչ ա եղել։ Չգիտեմ, բայց ոչինչ որ պապան քեզ չտա։ Սուրոյին կտանք տեղը կգնա։ Մեկը իդեալական կնոջ տարբերակ ա, вообще չի խոսում։ Դու ես որ Աննա, բերանը չի փակվում։ Այ տղա, դուռը բաց, դու հո խայտառակ չես։ Պարոն, ձեր պատվերը։ Ինչ պետք է տամ։ 12000։ 12000-ի փախլավեն ինչ ենք անում։ Ինչ իմանա, օպա ջան, դուք եք պատվիրել։ Ով, ես։ Մամ, պապ, եկեք, ես կողմ։ Ա, 12000։ Զաչի պեչի։ Գնա, գնա, գնա։ 12000-ը տղա, ասում ես դաչին պեչ։ Համեցեք, խնդրեմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Համեցեք։ Սամվել ջան, ասում եմ, աչքը թարթում ես, էս երեխեքի ամուսնանալու ժամանակն ա գալիս։ Լրիվ համաձայն եմ քո հետ, այսօրվա պես հիշում եմ։ Շողակաթս որ նստած էր գարշոկ, ուրեմն գիտես ինչեր էր անում։ Մի խոսքով, գնացեք, խնդրեմ, համեցեք։ Վայ, շատ հաճելի է, շատ հաճելի։ Խնդրեմ, խնդրեմ։ Դե բան մնաց, ոնց որ։ Այ, այ, այ։ Բարև ձեզ։ Բարև Սիրուն ջան, ինչպե՞ս ես։ Բարև ձեզ։ Սուր ջան, սուր։ Մարդը մեկը։ Այ Սուրո, ինչի ամենակ քո հետ սենց բաներ լինում։ Նիշաբոտնուկը ջարդված չլինի։ Չի ջարդվել, հանգիստ եղի։ Հաքի։ Մեկ էլ խնդրում եմ, էլի տենց ձիգ մի կանգնի, ոնց որ գերմանական այն երկար ժամերից լինես։ Պապի ժամը հիշեցի։ Ոնց են Հայկը ծախեց կոպեկներով։ Լավը Հայկն էլ կա, թե չէ սաղը տնով մեկ կեսրար եք, ոչ մի հին բան չեք թափում։ Սերվանդի ջան, ասում ես ինչ բժիշկ ես։ Պապ ջան, Սերվանդիչ չէ, Երվանդիչ։ Ուղղակի անընդհատ խառնում ես անունը։ Ուրոլոգ եմ, Սամվել ջան, ուրոլոգ։ Դու Կա գրած։ Լսի, վերև չի բարձրանում, անդադ թուլանում է։ Գայ ասես սաղ գիշեր յոդ ա, սկսում են կանա քսել, արդեն պլոկվում ա։ Սամվել ջան, բայց յոդ։ Երվանդի ջան, խոսքը ձախ ձեռքի մասին ա, գիշերը ներվերից թուլանում ա։ Դե ես էլ յոդի կլետկա եմ անում։ Հա, այսինքն, ուզում Ալո։ Ապել տեղս հարմար չի, հիմա չեմ կարա խոսամ։ Հա, մեկ էլ ասա այդ ֆուռը առանց իմ ասելու չշարժեն։ Լավ։ Սամվել ջան, գործերը ոնց են։ Եվրոպայից մրգեր էիր, չէ՞ բերում։ Ահա, Սերվանդի ջան։ Հա, Երվանդի ջան։ Մրգեր էինք բերում։ Հիմա փառք Աստծո գործերը վատացավ, փակվել ենք արդեն, բայց երեխեքս արդեն տենց խանութ են բացել, բրենդներ են բերում։ Gucci, Ուտա, Louis Vuitton, սենց բաներ ենք էլի ծախում, շատ լավ ա հիմա։ Նո, փառք Աստծո։ Կարևորը թող գործերը լավ լինի, երեխեքը աշխատեն, տղայիս նման գումար աշխատեն, բերեն իրանց մամային տան։ Լավ, ժողովուրդ ջան, եկեք չմոռանանք ինչի համար ենք։ Մենք եկել ենք, որ ձեր թույլտվությունը ստանանք, որ ձեր բակի վարդը տանենք։ Մենք ուղղակի վարդ չունենք։ Կարող ես Ալոյի ծառը տանենք։ Շատ հումորով ա ձեր տղան։ Կարող է պապային ա քաշել։ Երևի չէ։ Երևի իմ տերպոր քերուն ա քաշել։ Ստավրոպոլի։ Նույն բանն ա։ Սամվել ջան, կարամ մի բան ասեմ։ Մի խոսքով, մենք եկել ենք, որ քո համաձայնությունը տաս, որ մեր տղեն ձեր աղջկան Մատանի դնի։ Մատանի դնի։ Դե, Երվանդի ջան, մեզ արդեն հետամնաց են համարում։ Դե։ Հիմա արդեն երեխեքն են որոշում, էլի։ Հələ մի րոպե։ Շողակաթ ջան, մարարը սլարի։ Բարև ձեզ։ Բարև, աղջիկ ջան։ Տղա ջան, մի հատ վեր կաց։ Քո հետ չեմ արել։ Արա քո հետ եմ, էլ քուրդ նստի։ Կոֆե կխմես։ Սամվել ջան, դե քանի որ ջահելները համաձայն են, առաջարկում եմ մատանին դնենք մեր հարսի մատին։ Սկիզբը թող նվերը տա, հետո մատանին։ Վախ կյանքս, էս իմ սիրած Galaxy Samsung Z Flip 7-ն ա։ Չէ, անլար ականջակալ։ Էս ինչի՞։ Լույսերը չեմ լուծել, խայտ։ Մի րոպե, ես հիմա կճշտեմ, եթե տենամ հարևանս լույս ունի, թե չունի, մի րոպե։ Նորմալ ա։ Չնա նորմալ։ Ալո։ Ա, բարև, Չատոյան ջան։ Ձեր լույսերն էլ են տարել, թե իրանց մոտից ա։ Ի՞, ալո, արա, այս սոտրի չես մուծել։ Այն էս հաստատ լույսն էլ չի մուծել։ Կատաստրոֆա չի, Սամվել ջան, մոմերը վառում են բերել։ Գազի հոտ ա գալի, մաման կմփա։ Արա, մաման գմփա։ Մարտը 1-ը։ Էս ինչ դեմքեր ա։ Ժողովուրդ ջան, հանգստացեք, ամեն ինչ նորմալ ա։ Թեթև այրվածքներ ա ստացել մաման, բայց կանցնի, հենա պապան ու Սուրոն հիվանդանոցում են։ Թեթև։ Շողակաթ, խնդրում եմ, հանգստացի, հերիք ա։ Իսկականից մի լացի էլի։ Ասեցի մամայի հետ ամեն ինչ նորմալ ա։ Վայ, ես մամայի մասին չեմ մտածում։ Նշան դրեքս փչացավ։ Ահա։ Դու գոնե գիտես ինչքան հարսատունը գործանելուց նայում ու ասում, «Է, Շողակաթ ջան, երնեկ իմ նշան դրեքն էս փչանար, ես էլ մնայի հորս տանը»։ 100%։ Մարտը 1-ը։